Vor
Yakuma çıkar bana bunu da. Mekke'de benim İlerde ne Zübhan ve Ntani kim meç Sınav ne Yereza haraberüsün İnanısın haraberüsün Jorobu Yekbarüsün haraberüsün İlerde ne Zübhan ve Bayt bunu çıkar bana Et canapanları kurda O kez Asta hoskin havatan, nu este mai havatu, mai nai hasta te la. Mă sunt hasta de Când îmi voi în havatu, vor te rămâne bani cu mine. Havatu me? Eu vă mulțumesc. Vor bani cu mine, vor citori. Havatu me? Vor amere pe zile de ce v-aș fi verge. Vor te iei mama și ochii zonii pe cea pătă timp, ce avem pitit și vasna. Vor te turin zi etez. Tani vă te n-am luat un stile de mână. Ca să ce ca să fac un mic? Vă rog să n-am luat un mic. Dar zi e tot hasi mă fac. Is ca zi vă te iei hasta ta la. Eti tot ce ți-a jaca mea ca să. Este heșa. În jamanagul la care a fost de chestuzi, asta a fost dus ale. Ai te duci și ca să se să asta de la patru. A dat tot, a stat pas, a care a găsit, s-a dat pe pace. Ai zgos de capă. Sunt ochii, ai zgos de capă. Ar a vorbit eu ce am vrut. Rama, este coruș, mă fie că ai scasă, nu știu ce Ես ուղղակի աշխատելու եմ փոխանցել այն ճշմարտությունները առետարանային, որ մեր ուշադրությունը ուղղել է տիրոջ հոգի, մենք նայել ենք երբաներով, ուրեմն երեք մենք զրուցում ենք առողջ հավատ։ Հիմնականում ջրով հոգով մկրտված քրիստոնյաները, որ մկրտված են, տիրոջ հետ ուխտի մեջ են, Երկար տարիներ, բայց հոգևոր կյանքը չի ստացվում շատերի մոտ։ Եվ կիսվում է սիրելի մեր։ Եվ ինչպես երեկ մի փոքր ասեցի, եղբայրներ քույրեր, հիմնական պատճառը, որ չկա հաղթություն, չունի հաղթություն, չունի ազատագրություն ներքի գերությունից, մտքերից, մարդու ցանկություններից, երիտասարդական ցանկություններից, մարդկային հին մարդից, այս հաղթությունները եթե չկա, սիրելի մեր։ Եվ հիմնական պատճառը նա չէ, որ դու ուշ չունես, կամ քիչ ես առօթել, կամ քիչ ես կասկածել։ Հիմնականները դրանք պետք են և շատ են պետք, սիրելի մեր։ Բայց հիմնական միտքը սա է, որ Իմ ժողովուրդը ճշմարտությունը չճանաչելու պատճառով գերի է։ Ես այն մարգարեության մեջ, մենք արդում ենք սիրելներ, հատկոցները, խնդրում ենք հեռախոսները վրանջատեք, երկնային կապերը միացրեք, երկարումները թողանջատեք սիրելներ, որ չխանգարի։ Հինգերորդ գլուխ, ես այն արդարելություն, տասերեք համար, անոր համար իմ ժողովուրդը ստերը չճանչնալով գերի գիմաս։ Տիրոջը ճանաչը նշանակում է ճշմարտությունը ճանաչը։ Որտեղ մինչև մեր հավատքի գալը, անգամ մինչև մեր ծնվելը, Հիսուսը չարչարվել է և խաչի վրա այդ հարցերը լուծել է։ Բժշկության հարցը, ազատագրման հարցը, մերքի ու սատանային հաղթելու հարցը, այդպես մի հարց չի տորել ես։ Բայց եթե իմ կյանքում դա չկա, դա չի նշանակում, որ այդ հրաշքները չի կատարվի այդ բժշկությունը։ Նշանակում է, որ ես չեմ ճանաչում։ Տերը չճանաչելու պատճառով գերի դիմա։ Սիրելի Եվ մեր զրույցները հենց դրա համար են, որ կա
կատարվի իրոչ խոսքը, ստեղ կատարվում են այդ համարները։ Եվ իրեն հավատացողներին, Հիսուս ասեց, ստեղ բոլոր հավատացողներն են, կճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը ձեզ կազատի։ Եվ դե Հիսուսի աղոթքը, որ Հայր սրբեց ականջը ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է։ Ասենք, դե Հիսուսը ինչի աշակերտների համար այդպես աղոթեց։ Մեկ-մեկ չկանչեց աղոթել ու մաթել, ինչպես այսօր շատերը մոտենում են։ Ասենք, թող Պետրոսին կանչեր, ասեց, Պետրոս մոտիկ արի, ձեռքը դներ կրկին, ասեց, Հայր, Պետրոսին հին մարդից ազատի, հպարտությունից ազատի, աստվածասիրությունից ազատի, աշխարհասիրությունից ազատի, հետո ասել Պետրոս, դու մաքրել ես, Հիսուսը որ աղոթեց, աստված մաքրելու է, չէ՞, գնա, Հովհաննես գար, հետ ինչ աղոթեց, սրբեց անոն քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է, ճշմարտությունն է քեզ կշշկելու ու մաքրելու, երբ որ դու կճանաչես, դու կմաքրվես, ալելույա, դրա համար տիրոջով ժամանակ առ ժամանակ եղբայրները տիրոջ հոգիով որ փոխանցում են ավետարանային ճշմարտությունները, այ հիմա այդ բժշկությունները կատարվում է դարձ նրանց մեջ, ովքեր որ անոթի ու ծառավի պես, հոգով աշխատի պես, իրանք հնչում են տիրոջ խոսքը, հավ տիրոջը։ Ես որոշ պտքեր ուզում եմ ձեզ նորից փոխանցել, սիրելիներ, եթե ինպես մեր հավատքը ավելի առողջ լինի, նոր կտակարանի նոր պատվիրաններ, պատվիրաններ, որ հին կտակարանում չի եղել, սա նոր կտակարանի պատվիրաններ, եվ պետք է ճանաչենք մեզ, նոր կտակարանի, նոր պատվիրանները, որ դեր Հիսուս ասեց, Սուրբ Հոգով այդ հայտությունները և առաքյալները գրել է, ես այդ համաները ուզում եմ փոխանցեց ձեզ, սիրելիներ։ Հովհաննու ավետարան 15-րդ գլուխ 12 խոսք։ Հովհաննու ավետարան 15-րդ գլուխ 12 խոսք։ Մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Կատնս պատվիրան։ Նոր պատվիրան ուզում ես ձեզ։ Իսկ հին կտակարանում է դուսի պատվիրան չի եղել։ Ընդեղ եղել է ատամի տեղ ատամ, աշխի տեղ ատամ։ Ինչպես այսօր շատերի մոտ ուղեր տեղ, այդ հին մարդի հատկությունը մնացել է կարծես։ Երկրորդը առաջի կրթովանում, երրորդ գլուխ, առաջի թողանում, ես դա կարդալ սիրելն է, առաջի թողանում, երրորդ գլուխ 23 խոսք, 23 համար, առաջի թողանում, երրորդ գլուխ 23 համար սիրելն է, եսպես արդյուն ասկոտոսք, եվ սա տիրոջ խոսքին է, Եվ ասիկա է անոր պատվիրանքը, որ իր որդվույն Հիսուս Քրիստոսի անվանը հավատանք ու մեկը զրեքսիք հարկիսից։ Եվ Հովհաննու ավետարան 6-րդ գլուխ 28-29 խոսքը, Հովհաննու ավետարան 6-րդ գլուխ 28-29 խոսքը։ Եվ հրյաները ասեցին տիրոջը, ինչ անեք, որ ասու գործերը կո Եվ տեն ասել, որ սա է աստոր գործը, որ անոր հայկացին առատարը։ Ալելույա։ Սա նոր կտակարանի պատիրաներն է։ Եվ երորդը սիրելիներ, երեկես չնայց կարծացի, բայց ուզվեն նորից դա ծույստալ ավետարանից, որ մեր մեջ դա տպավորվի սիրելիներ։ Եբրայեցից թղթի 7-րդ գլխի 19 համարում է, թուրք Եբրայեցից 7,
19. Vasanze orenke banne katadiak çelar. Hin uhte. Hin uhti karkere orenke, tasna banya orenke. Katadiak çelar. Etpes asim basmanız. Եվ անոր տեղ կմտնել լավագույն լույսը, որով Աստծո կմոտենանք. Ուրեմն, դրաման առաջի Կորինթացից 13-րդ գլխի 13 համարը ասում է, որ հիմա կմնա հավատ, լույս և սեր. Այս սրա վրա է Սուրբ Հոգին հաստատում իր եկեղեցին. Սիրելի մեր. Ճանաչենք, սրա կյանքի պատվիրանները. Տասնաբանյա օրենքի սրա տանում են կատարելության այս պատվիրանները. Սիրելի մեր. Չեն ջնջում տասնաբանյա, սրա կատարյալ է դարձնում. Որտեղ երկուսի հեղինակն է Աստված ունենը. Հարավորվի տիրոջ անունը. Բայց սրա արդեն կյանքն է մեզ ինչ-որ տալիս. Եվ այս պատվիրանները, այս նոր պետականի պատվիրանները, սա Քրիստոսի լույսն է. Հավատ, իմ լույսը ձեր վրա արեք, եվ ինչպես սովորեցեք, որ ես հեզը և սրտով խոնարհ. Սա Քրիստոսի լույսն է սիրելի մեր. Երբ որ դուք հավատ եք ասում, սեր եք ասում, լույս եք ասում, ինչ եք, ծանրություն եք արեց. Մի որ ես ասում հավատ, լույս և սեր, ծանրություն է իշտ, թե քարծություն եք արեց. Որ ասնես հավատ, արդե քարծություն եք արեց, չէ։ Որ ասնես սեր, ծանրություն եք արեց, քարծություն եք արեց. Սա Քրիստոսի լույսն է սիրելի։ Եթե ես հիշում եմ, որ ես ձերերի մի երկու տարվա հասարակության 70-ական ընկանի թվերը, ես հիշում եմ, որ իմ վրա հոգևոր կյանքը էդ ինչ ծանրանց էր, շատ ծանր էր, որտեղ ես չունեի հաղթություն, միայն պարտությունները, ֆիզիկապես ես թողել էի աշխարհը, բայց իմ ներսում չկար հաղթություն, եվ ամբողջ իմ ուշադրությունն է, որ օրենքի պահանջները ես կարողանամ կատարել, որ հասնեմ Աստծուն, որ երեսա տեղ ունենամ Տիրոջը մոտենալու, եւ շատ ծանր էր, ու ես հիշում եմ ասեցի Տեր, չէ որ դու ասել ես, որ իմ լույսը քարծր է իմ գրոհետև, ես ինչ ծանր էի, աշխարհում անգամ ես այդպես ծանրություն չեմ ունեցել իմ կյանքում, սա նշանակում է, եթե որևէ մեկի համար հոգևոր կյանքը ծանր լույս է, նշանակում է դու ճշմարտությունը չես ճանաչում. Եթե քո վրա հոգևոր լույսը ծանր է, ուրեմն դա Քրիստոսինը չի։ Չէ գիտեմ ում է, դու ես սարքել, եթե սարքել են քո սուրին են դրել, բայց Քրիստոսինը չէ։ Սիրելի մեր։ Ես հիշում եմ մի եղբայր ծանրության մասին մասին, 90-ական թվերն էր և 350 հատ պատվիրանք էր գրակի տեսակ։ Մի ուրիշ տարած գնացինք, ուտեղ գրել էին 1250 ներկի տեսակ, ես հիշում եմ Գևոր Գեպարեսն էր, այդ թուղթը դրոշուրը, որ բերեցին տվեցին մեզ, ասի գիրուր երբ աժողորդ ես լեզիտակ կմերնեմ 1250-ը, Աստված 10 պատվիրան տվե, ծանրը։ Եվ ես հիշում եմ, ես դրսում էի անուններով չեմ ուզում ասեմ, Հայաստանից դուրս էի և եկեղեցի էի այցել է, ռուսախոս ժողովուրդ էի, և եկեղի եպիսկոպոս եղբայրը ասեց, մենք մի հատ քույրիկ ունենք, ասեց, ինքը դեպրեսիայի մեջ է, եղբայր, դքաս գնանք այցելության, ասեց, սիրով։ Եվ այցելեցինք այդ քույրիկին, ինքը 14 երեխա ուներ, մեր 5 քույրիկներից էր, հավատարիմ, որ պեվայր էր, սիրելին էր,
Այդ հավատանին գիրոշն է ծառայել։ Եվ այս թույլը միայն ասում է, որ ես սպասում եմ երբ կգայի մեռնելու օրը, որ ես մեռնեմ, գնամ դժոխք, ես դժոխք պետք է գնամ։ Մենակ է դերաս։ Ինչ փրկություն ասում է, ինչ հավա, ինչ սեր, ես դժոխք պետք է գնամ։ Ասենք, որ ասում ենք աղոթենք, ինք եսպես արձանի պես, աշկերված, մի ժամ աղոթենք նստում։ Երկենք, ինք արձանի է։ Լացելու բաներին ասում ինք արձանի է, ուրախանալու բաներին ասում, մի հատ միմիկայի շարժում չկա։ Մեզ ուտմեմ հասկանալ, ինչի ես վիճակի մեջ։ Մի աղոթքով չէ, պետք է հավատքը, ճիշտ կյանքը, մարդի կյանքը, կյանքը ծնվում է հավատքից։ Ինչ հավատք, որ դու ունես, այդ հավատքի ծնվում է կյանքը։ Եթե ավետարանի հավատն է, ավետարանի հարոտած կյանքը ծնվում է։ Եթե մեղքի աշխարհի կյանքն է, մեղքի կյանքը ծնվում է։ Մեղքի կյանքն էլ է հավատքով ծնվում։ Մարդիկ, որ մեղք են գործում, էլի հավատքով են գործում, առանց հավատքի մեղք չեն գործում։ Եվ ան արգելված պտուղը երբ երանք, երբ որ հավատաց Սատանայի խոսքը։ Ինչև է դիչի չէ դիչ, ոչ է ծանկություն կար, որտև հավատք չկար։ Մեր հավատքի բժշկությունն անում սնտվոքին, հալելու է, այդ փոփոխություն, այդ հրաշկը հանակ։ Պարզվեց, որ իր տարածքում, չեմ ուզում անուններ ասեմ, բայց ասում եմ, որ Հայաստանից դուրս է 220 թե քանի հատ պատվիրան են գրել։ Հիմա այս քույրիկը մեզ եպիսկոպոս 2015 եղբաջան, այս քույրիկը 200 պատվիրան կարող է կատարել, ինքը ժպտում է։ Դասում դրա բանը դեպրեսիայի մեջ այն այս քույրիկը, լուծը, ծանը, սիրելի մեր։ Եվ մարդիկ կարող են այսպես գրել ու գրել, եվ ոչ իրար, հետո ես հարց գրել ես, բայց այդ գրող, ովքերով գրել են երբաները, կատարում են իրանց գրածները, էլ ինչ են դու։ Մեզ կրիպներ հարտա բամեր երբաներն է գրել, չէ է։ Նու հասկանալի է ընթաց, դե չեմ ուզում մանդրացնում։ Եվ ես իրա հետ, որ սկսեցին զրուցել, ես ուզեցա, որ ինքը ոչ թե մեխանիկորեն, այլ գիտակցաբար ինքը ճանաչի, որ ինքը անկարող։ Աստծու օրենքը բարի է սիրելիներ։ Նա եկել է գործ կատարելու։ Եթե մենք չենք ճանաչում ճշմարտությունը, մենք արդեն սխալ օգտագործենք և օգուտ ստանալու փոխարեն վնասվենք։ Մեզ քույրիկը վնասվել է, մանավանդ որ մարդիկ են, ես երկուանատեն մարդիկ են։ Ասում երկուաճան, Աստված 10 պատվիրան է տվել, դու 220-ատեն չուտք է։ Իմ լուծս քաղցր է, հեռը կետև է։ Եվ ես միանգամից ասեցի, մարդկային ուժերով օրենքի պահանջները հնարավոր չի որ անգամ Աստված չես տանի դրախտի մեջ դնի, էլի դրախտում չես կարա կատարես օրենքի պահանջները։ Օրենքի պահանջները պետք է կատարվի մեր կյանքում, բայց հավատքի ուժով։ Դեմոն այդ միտքը թողեր սրտի տակտակներին գրվի, ովքեր կարում են գրեն թողել, օրենքի պահանջները հավատքի ուժով է կատարվում։ Եթե դու հավատում ես ավետարանին, այդ հավատքը զորություն ունի սիրելիներ, և արդեն հաճելի է Աստծո օրենքը քեզ։ Դրա համար Ռոմեացիս 3-րդ գլուխ 31 համարում ասում է, որ հավատքով մենք օրենքը չենք խափանում, այլ հաստատում ենք։ Դրա համար Տեր Հիսուսի պատվիրաները նոր պատվիրաները, նոր գտակալանի՝ հավատք,
Pus devse espus de catarul orientul patrașnere. S-a cheam chi patrile amere. Deci, fi de mai tkuriki, viciaki, meci, orice, paste. Mes tkuriki, mena, ca să mergi, te joc. Pasă, nu e tkuriki, ai vorbit. Mie s-a surprins, iar azi, eu nu ce să am catarul. Deci, când am zis, pătătase, s-a văzut sigur, fiindcă ghitar s-a baleat în orice cap. Eu vezi, sigur, e greu tasă, tu vezi. Eu vezi, tasă, tasă, sunt în tanul lui Simasca. Deci, de că mi-a început. E tistă vei la catarul. Curios, da. Am adăne, că mă ci s-a fie. Vă du ori închipa anjnere catarul. Բայց ինչ վիճակի մեջ է քո հավատքը, քո ընտրությունը, ինք ասեց ես Հիսուսին եմ ուզում, որ ասեց է, այդ հաստատ դու Հիսուսին ես, մեզ էլ հարցը ուղում է բրոյիս, քանի որ գիտա, որ իրաց մոտ չի ստացվում, որ ինքի պահանջների կատարել է, բայց իրաց ընտրությունը տիրոշ է դրել, Հիսուսին եմ ուզում, կանը թեց հոգին ես դրել. Իմեր սկրիտ ասպես Հիսուսին եմ ուսում։ Եվ այդպես զրուցեցին, ես ուզում որ գիտակսաբար լինի, նաև մեր մոտ։ Այդ որ ասում, բայց հաստատ դու Հիսուսին ես ուսում։ Ոն զրուցեցին, ինքը Հիսուսին եմ ուսում։ Եվ ես իրան ասեցի ավետարանի հոգով, եվ դա ասում եմ նրանց, ովքեր անկեղծ են Աստծո հետ, անկեղծ քրիստոնյաներն են ասում։ Որոնք փարիսեցիական հոգով չեն, ձեփած գերեզման չեն սարքում, իրանք ընտրություն է Հիսուսին են, բայց ուշ չունեն օրենքի պահանջների կատարելուն, բայց իրանք Հիսուսից չեն ուզում ներան, աշխարհ չեն ուզում գնալ, մենք ես ճանապարհներով անցել ենք, ճանապարհն է մեզ սովորացրել, կյանքն է դաստիարակել սիրելիներ, Սուրբ Հոգի կյանքով է դաստիարակել, կյանքից են խոսում։ Եվ ասեցի քուր, եթե դու Հիսուսին ես ուզում, ենք դու Հիսուսի աղջիկն ես։ Եթե վերաբերում է բոլոր այդ անկեղծ քրիստոնյաների, դու Հիսուսի աղջիկն ես, դու Հիսուսի որդին ես։ Եթե քո ընտրությունը տվել ես Հիսուսին, դու իրանն ես։ Դա ճիշտ ասեց եղ պայս, Երուսաղեմ էր, ես դժոխ պետք եմ նա։ Այդ իրացնում ոս, կե մի բան Հիսուսին ուզի, Հիսուսը Բոտելյայան ասեց մեջ ջան, ես քեզ եմ ուզում, մի մտրությունը քեզ եմ տվել, ոչ թե բար է, ամբողջ իր կյանքով ապրեց։ Ու Հիսուսը նրան վերցրեց շպատի դժոխ, տես ո՞նց կլի ասեմ այդ ջան, դու Հիսուսի աղջիկ ես, դու Հիսուսին ես, այն օրից, որ քո մոտ ոչինչ չի ստացվում, քո ուժերն են վերջացել են, ու մոտ վերջացել են այդ ուժերը, մարդ տիրոջ են, այստեղ կրթություն կա սիրել են, բայց որ դու Հիսուսին ես ուզում, ուրեմն դու Հիսուսի աղջիկն ես, և ես ավելացրեցի, ես էպես եմ համարտում, ավետարանը էպես եմ ես ասում, ասի կրով, որ հենց իմա, որ Հիսուսը գան, երրորդ գանուս տրմի դիրում, կեզ էր կպերցնի, ոյ, բրատ ասումա, դա տիշտո, ես դժոր պետք անեմ, թո բժշկություն են Հիսուսի համար, կճամաչեք ճշմարդությունը, այս հրպես ամանքո ճ Հավատքի մարդը չի կարող մեր գործել, են որ ասում եմ, հաստուտ տրվածը մեր չի գործելու, չի կերնաչում, այդ ես հույսով, այս սիրով, եվ որ ես վեմի վրա է հաստատված, նոր մարդը այս օրենքներով է ատողում կյանքի, սանք կյանքի օրենքներն է, ես կյանքի օրենքներն են, որ մարդին ազատում են, ու ինքը չի կրնար մեր գործել,
I think that որպես մարդունի տկարություններ, ներքից ազատվելը մի բան է, տկարություններից, թերություններից բժշկվելը դա ուրիշ բան է։ Ես ներքից բացարձակ ազատ եմ Քրիստոսի վրա եղած հավատքով, բայց ես կատարյալ չեմ, շատ աճելու տեղ ունեմ, շատ մաքրելու տեղ ունեմ, թերություններ ունեմ, պատասխաններ ունեմ, մինչև կյանքի վերջ մենք աճում ենք սիրելի։ Ես կատարյալ չեմ, բայց իմ ընտրությունն է կատարյալ Հիսուսն է։ Քանի հոգին այո եւ ամեն ասում որ իրազնել ասում փախտում եմ Տիրոջ Հիսուսի աղջիկ, դու աճման ընթացքի մեջ ես, եւ դեր քեզ աճեցնելով բժշկում եք որ տկարությունները, հոգեությունները քո վիճակները հարավորվի Տիրոջ անունով։ Սիրելիներ, կարևոր է այս ճշմարտությունները ճանաչելը։ Եվ ես մի մտքի վրա ուզում եմ մեկ բան ասել, երբ այդ կշարունակի, Աստծո այս նոր պատվիրանները ներկայացրեցինք, հին մարդին իհայտ բերող ուժն է սա։ Պաստաբանյա օրենքը հին մարդին չի կարողացել ջրերը վերցնել։ Հին կտակարանում հին մարդի մասին խոսք չի եղել, պես ծածկված ինչ-որ բաներ խոսացել են։ Հին մարդը, մարդիկ հանդիպել են այս պատվիրաններից հետո, համար Ռոմեացի 7-րդ գլխի 9-10 համարները առաքյալ ասում է, երբ որ պատվիրանների վրա հասավ, մեղքը ողջացավ։ Հին մարդի հանդիպեց Պողոս առաքյալը, հանդիպել է հին մարդին սիրելիներ։ Եվ այսօրվա մեր զրույցն է, որ մեր արդարությունը, մեր արժանիքները ճախճախում է Աստծո պատվիրանները, Աստծո օրենքն է ճախճախում։ Ամենապիղծ արգելքն է մարդի և Աստծո մեջտեղ, ամենապիղծ անմաքուր արգելքը, որ Աստված քեզ օրհնի բժշկի քո արժանիքների վրա դուստնել։ Արդարության վրա հույսներ սիրելու։ Եվ սա ճախճախում է Աստծո օրենքը, Տիրոջ պատվիրանները ջրել է սա։ Եվ ես մի քանի խոսք ասում եմ, երբ աներ գրել Պողոս առաքյալը օրենքի կողմանը անհրաժեշտ է։ Մատթեոս ավետարան 5-րդ գլուխ 20 համար Տեր Հիսուս այսպես ասում, 5-րդ գլուխ 20 համար, եթե ձեր արդարությունը դեպի ներին փարիսեցիների արտարությունից ավել չմի, երկրի թակավորությունը բնավ չեք մտնում։ Բայց դեպի ներին փարիսեցիների արտարությունը շատ ուժեղ արտարություն է, այդ արտարություն չի գրել ստեղ, քանի էլ չէ, գողություն չեն անում, չմություն չեն անում, ծուլ չեն խոսում, մանկությունից էլ փարիսեցին պահել են հարուստ պատանին, արտարություն է։ Բայց այդ արդարությունը երկինք մտնելու բավարար չէ, ասես պիտի ձեր ավելին, ավելի արդարությունը լուրջ բան է, սա հավատքի գործ է արդեսիրել։ Եվ Հիսուսն ասել, եթե ավել չմի երկինքի թակավորությունը բնավ չէ, երեկի ասմատ է Հիսուսը, նրանք ընդհանրապես չխարեցանում է։ Եվ այդ արդարությունը Պողոս առաքյալը նույնպես փարիսեցի է գամաղելի ոտերետակ մեզ ասաց, օրենքի կողմանն է, ասում է, որ ես անարատ եմ, ինքը նույնպես այն հարուստ պատանու պես լրիվ պատվիրանները օրենքը կատարում էր, բայց ինքը Հիսուսին չէր հավատում։ Եվ մեզ շատ վառ օրինակներ են սիրելիներ, որ ոչ մի այդպեսի արդարություն, Հիսուսը սիրեց այդ պատանին, բայց երկինք մտնելու համար բավարար չէ։ Մի հետ մարդը այդ բարոյական կյանք է, կրոնական կյանք ունե, կրոնավոր, բայց իրա հույսը չի վրա էր, հարստության ուսացողները չեն հույսը դրել, հավատում է հարստությանը, արծաթասեր է,
Havatkı huysu gevsele atlatı bile. Bak, inke bari yakın martı. Aşağı çıkan bari yakın martı. Te çıkan. Şart kanısı. Bari borsları çıkan aşağı. Şart bari borsları çıkansı. Bak, trans havatkı ye huysu te reçin. İrans part ne, irans dirk ne, irans resvas ne, irans bagöle ne, irans harestütün ne, irans baştun ne, Savuk da dayı yirmi hokevur kâmpun, aşkari kâmpun. Aha mahkan sabatka. Namahteri uzun avur ku habatka dini, kâmki habatka. Hırtu, ave dini de silemde. Vur marti habatka, karusvat ya sopos ki bila. Huysa, diloş hostum nerne, sirume, Hisus'i sirume. Untunum ekaz, müşüşlütüm, Hisus'i anlıyor. Sak post geçeceğiz, sak düşüşlüksünler, sak haykülsünler esirerler. Yemezler de bu arakali dimakı batsvav. Yedin ki zarmatsaydı ya vela. Asız. Asso batilane, asso renkı, hokevore. Aziz marunavore merkezat zahmat. Մի աստոքոս ասում է սիրի քեզ սիրով, չէ՞։ Ասում է թե չի ասում։ Օրհնեցեք նրանց, ովքեր ձեզի հայրերում են, անպատվում են, մրմրացնում են։ Մեկ մեկ ասում ասում Քույրի ջան, ներսքո քույրիկ նայ, հաշտվի, բայց եղբայր ջան ասում, դու չգիտես, մրմրացնում, մրմրում ասես։ Դրա ասում են, պանջում ենք ասել։ Ես մեկ էլ դեր Հիսուսին եմ մարմարացնում, չէ՞։ Իրապոքին, որ իրապոքով լեցրենք, մենք կսիրենք, այսինքն սիրելի մեր։ Այսօր պատվիրան են նրա համարա, որ մենք տեսնենք, որ մենք ձեպածքի մեզ ման չինենք, այլ տեսնենք, ինթե այդ կյանքը մեր մեջ չկա, մենք մարդկային ինչ-որ օրենքներ չսարքենք ու սարքենք։ Մարդը կարող է սեր սարքել, մարդը կարող է խոնարհություն սարքել, համբերություն սարքել, թե չի կարող։ Նոր լատի, հին անդերձի վրա նոր լատի կտոր կարկատել, հին մարդի վրա այնչքան կարկատել ենք արել, բայց այդ մեր սարքած սերը մինչև առաջին փորձությունն է, ես կյանքից եմ ասում։ Իմ սարքածը արդեն ոնց որ ինձ համոզել է, մեր Աստուն եմ ուզում համոզել, որ Աստվածա չի, արդեն սիրում եմ, արդեն սիրում եմ ես պատվիրանը կատարեցի, հիմա մանցնենք առաջ։ Եվ առաջի փորձության ժամանակ մեր սարքածները ինչ արել։ Ահա մարդ, սիրելի։ Սրանք նրա համար են, որ մեր արդարությունը ջախջախվի։ Որ մենք մեր հույսը չլինի մեր սարքածի վրա։ Էդի նրա համար չի, որ դու չպետի փրկվես բժշկ դետաս։ Նրա համար է, որ դու շատ խիստ արդար չլաս, որ ժամանակին շուտ կորսնես, ինչպես առակած ձեռքում ես։ Ես հիշեցի մի հատ մի տան մեջ, որ պաշտամունքի եք անում, այդ տան տատիկը ինքև կաթոլիկ եկեղեցում հավանեցել է, միջածոտ կաթոլիկ հավատացյալները, քրիստոնյաները շատ խիստ դեռնավոր են։ Մեր առաքելականները ավելի աշխարհիկ են, ամ շատ խիստ դեռնավոր են։ Ինքը ասում է, մորը ծտոնվել է, ես աղոթում եմ։ Աստվածաշունչ է ձեր տատիկ եք, երեք անգամ հին կտակարանը, նոր կտակարանը կարդացել։ Դեռ շարունակում է կարդալ։ Որը հայրները չինեք 50 անգամ էր ասում, թե 100 անգամ էր ասում, ու չաշված միացած առում էր, ուտենց իրա հպարտությամբ, իրա գերակում էր, վերջ իրանց տունը որ պաշտամունքներ էր ասում, սուր փոխում ընկրտություններ էր ասում, ազատագրություններ էր ասում, ես տատիկը ասում իրա աշխով տեսա, մի օրսենց երեխուպես լացակումված եք, ավ 90-ական թվերի տոնում։ Ես եմ ասեցի ձեր սուրբ օրհնությունը։
Hayır, hayırlıcam asesi. Bak, Sürp Okil ne şey parası? Sürp Okil. Değil mi? Yakın kimse parası. Oral ne kan verdiğine bakar falan yasman atsın. Şimdi ne sordurum ben aslında. Karıver, ne kumles postuma veriyor. Ay tatlıcan, ay mercan. Bir fan kağıt. Yes, oral sordurum ben çanak. İnce kaba tapeti pastoral. Yani tacari pastoral. Amen ol batsun kalis. Eğer hutbes es yapacağım da sürpoki. Hayır bir çalası var. Sürpoki bir şey tabi. Tüpeti makir ve es bir bak pastoral. Merçun es, merçun. Morut zavene ne merçun. Aş miyoreyi dedi. Ասլաջան, ասին չասեմ, ասլաց իմ աստություն տպեց, ասի տատի գիտես ինչի դու սուրպոքոր չես մկրտում, ոչի, ասեր եմ ատու շատ արդարես, արդարեցունը գրկեմ ստել է, Հիսուսն ասեց, ես արդարների համար չել է գրկել եմ Աստծո ուրեքը արդարությունը ջանջախելու համար է, դրան դու չես կարում կատարես։ Փառք ու տիրոջը, որ դու չես կարում կատարես, որ դու կանենայիր կատարեիր, կռիվ կանեիր Աստծո։